Այս խաշը ո՞նց պիտի մաքրեմ։ Կնգատ ջրերը, ավտով խոտ տուր։ Մամ ջան, 20 տամ հերիք ա, չէ՞ սրանց։ Տղա ջան, հինգ էլ ավելացուր, տղա ես ունեցել, ամոթ ա։ Մամ, թալան ա, ի՞նչ ա։ Դու գիտես։ Սրանից հետո ամեն էս օրը մեր տունը խաշ ուտելու։ Եւ այդ օրվանից 20 տարի շարունակ այստեղ հավաքվում են խաշ ուտելու։ Ես չեմ, դուք եք, բա դա դիմանալու բան ա։ Բոլորը ուտում, կշտանում են, իսկ ինձ ընդամենը ոսկորներ են տալիս։ Բայց կյանքը դաժան ա։ Ես էլ մեծ պարապ շուն, ատամներս մաշված, նյարդերս քայքայված, չբռնեմ ու սատկեմ։ Слава, едем в Ереван. Армен, дорогой, мы на эту тему с тобой уже говорили. Я не могу, нет. Ну, на 2 дня, едем на 2 дня, быстро делаем дела и возвращаемся обратно. Армен, я тебя объяснял. Через 6 дней у меня здесь очень крупные переговоры и очень крупная сделка. Я не могу отсутствовать. Я знаю, знаю, ты не можешь отсутствовать, но дела есть хорошие и в Ереване. Поверь, там все приготовлено. У меня там Ковор, Артавазд Карпович, вот такой парень. Ну, парень, он все сделал. Едем на 2 дня, быстро возвращаемся. Ну, о чем речь? Нет, нет, Армен, точно нет. Ну, всего-то 2 дня, я тебе Ну, я даже 2 не дня знаю. Прошу. Ну ладно, Да. Ладно, попробуем. А это что такое? Это у тебя? книги, это книга, это книга, это диск. 100 величайших армян 20 века. Это истинно армянский подарок. Не пожалеешь, посмотри. А эти твои все родственники здесь? Да будут, будут они там, будут, поверь. Это пока 20 век. В 21 веке все мои родственники будут там, поверь мне. Ты с ними еще познакомишься. Ну ладно, Армен, все. Слава Если так, Вопрос, вопрос. У меня сразу вопрос. Давай. Мы едем бизнес-классом? Конечно. Ну вот. Забронируй 2 места, пожалуйста. Я тебе в Ереване потом верну. У меня сейчас дела, честно говоря. Без проблем. Без проблем. Без проблем. Да. И к случаю, кстати, я хочу сказать, едем мы вечером. Едем вечером, два... Не вечером. Летим ночным рейсом и прилетаем вечерним рейсом на следующий день. Ладно. Один день, Ладно. не больше. Ладно, уговорил. Хорошо. Договорились. Встречаемся в аэропорту. В аэропорту. Слава ջան, пока. До свидания. Алло, добрый вечер, Карлин. Это Вячеслав из Москвы. Да, ну как вы там? Спасибо, ничего. Карлин, дорогой, дело в том, что я послезавтра утром буду в Ереване. Да нет, нет, ничего не случилось, просто решил на 2 дня прилететь отдохнуть. Да, да, хорошо. Значит, когда я долечу, я позвоню тебе, и мы встретимся. Хорошо, хорошо, созвонимся. Спокойной ночи. До свидания. Ինձ էլ մի բաժակ կոֆե տիր։ Այս քաղաքում չկա մեկը գոնե մի բաժակ կոֆե տա նոր փախնի։ Կոֆե դրեք, նոր փախեք, փախնում եք, փախեք։ Այ քեզ հետաքրքիր մարդիկ նույնիսկ էլ չեն ուզում անեն։ Այ, լավ։ Ես ինքս ինձ կոֆե պասցել։ Աղջի կոֆեի հետևից ես ընկել, ուշացար։ Ամեն անգամ նույն պատմությունը, արդեն հոգնել եմ։ Զարթնի, գնա կոֆե դիր։ Բարի լույս, ուստա։ Այ, բարի, բարի։ Ադա դե թեզ ար էլի։ Ախաշը ես եմ գնում, վռազում ես դու, հասնեցեք, ուտիկ կորչի։ Կամագարա։ Անդե ջան, էդ առավոտ է ծեքին, էդ ուր ես էտենց վռազը։ Ախորանցս խաշի։ Անդո ջան, բե դո բολբոլ տանում ես, հարսդ ներս չթողնի, ինչ պտի անես, բրախ իլ տի։ Հարսս, որ ինչ չընդունի, էս էլաս չելած է ընդունել տի։ Էս հատես։ Ադա դե թեզ ար էլի։ Էս հատես, հասանք տուն, թե չէ, հարսս ասի տի, վայ, վայ, Անդո ջան, էս ինչ տեղություն, քու ինչ տարիքն ա, բի, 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 դի, ստի։ Ես էլ էդ արանքն պլստել եմ ներս, отработанный ա։ Բայց դու շատ հետաքրքիր տղա ես, գիտես։ Մի տար էլ կա խաշի համար չաստից փախել եկել ես։ Անպայման պտի գլխներից փորձանք բերես դու։ Պապ ջան, ցավը տանեմ, խնդիր չկա։ Չասնայողին ասել եմ, դու մենակ մամային ասա երկու աման խաշվայի տանեմ ուտեմ։ Մոլոդես, շատ խելոք տղա ես, գիտես, իսկական ինձ ես քաշել։ Էսի սովետի ժամանակը չէ, որ մի շիշ կոնյակով օտպուսկ ուղարկեն, այդ աման խաշը իրանք իրանց տունն էլ կուտեն։ Էս ո՞վ ա։ Էս ո՞վ ա այսքան շուտ վեր կացե եկե։ Աշտիս փեսե տա շոտ ա եկե, որ շատ ուտի։ Բարև։ Բարև, Անուշ։ Ակնոց ինչ ես դրել։ Էս քեզ։ Ինչ։ Ակնոց տեր հանի, անցնենք ներս։ Անիմաստ խոսակցությունների մեջ եմ գցել։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Պապ, ծանոթացի ընկերս։ Շատ ուրախ եմ։ Հովիկ։ Ռազմիկ։ Ճիշտ ժամանակին ես եկել, Հովհաննես, նստի, նստի, մի հատ նարդիով բմբլեմ քեզ։ Լավ, դուք շփվեք, ես մնամ։ Եթե ձուկ ես, ծեփուկներ էդ կամում տանք։ Գարի, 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 դու չաս գնա, չաս, մի մանա այստեղ, չաս գնա։ Դու այդ սևերը մի շարի, այս սևերով ես եմ խաղալու։ Ինչի՞։ Որ սև բերեմ գլխիդ։ Հովհաննես, շարի, խաշ սիրում ես, Հովհաննես։ Սիրում եմ։ Իսկ խաշը ո՞նց ես ուտում, փշերով թե կլեփով։ Ա, վերջացրա։ Էս ինչի՞ չես խոսում։ Մտածում եմ։ Մտածում ես։ Այդ ակնոցներդ ինչի՞ չես հանում։ Հա, հասկացա։ Այդ ակնոցները դրել ես, որ մտածես, այդ քո մտածելու ակնոցներն են։ Պապ։ Լավ, լավ, հասկացա, գիտեմ, արդեն 29 տարի է ձեր հերն եմ։ Դες, արդեն սկսես մտածել, անհանգստանում եմ, մի անհանգստացի, քանդակ եմ անում, 29 չի, 22 ա։ Այ աղջիկ ջան, դու գնա դուռը բաց արա, գնա, մելան մի հատ կոֆե բեր, դու տես զարմացած ես, զարմացի, չի, բաղա։ Բարև ձեզ, բարև ձեզ, հյուրեր, ընդունում եք, ընդունում եք, սա ձեզ, սա ձեզ։ Այ, հրաշք։ Երիտասարդ, ետ արի։ Էս փող ունեք, տանն եք, հա։ Կարճ կապի էլի, որ դեմա Սպասի, սպասի, սպասի։ Սերը դու չլսեց։ Սա ես եմ ձևավորիչ։ Տես, նայ։ Նորից 88 թիվ։ Դա կապ չունի։ Տես, ինչպիսի գունային գամմա, ինչպիսի հարմոնիա, ինչպիսի գեղագիտություն, տես։ Որ դե մարդը ամեն անգամ բերում ես, ցույց ես տալիս, ստանում ես։ Ախ, երկու հատ էլ տամ, երկու տարի էլ կբերես։ Էս ունենք։ Ես կհավաքեմ։ Ոչ, սա հավաքելու համար չէ, աղջիկ ջան։ Սա գեղագիտական հաճույք ստանալու համար է։ Օ, բարև ձեզ, բարև ձեզ, ռազմիկ, ռազմիկ։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Բարև, բարև։ Ռազ, էդ քո կոլխոզ հումորից ազգը զզվել ա։ Դու չէ։ Բարև ձեզ, Վոլդեմար։ Հովիկ։ Օ, Հովհաննես, Հովհաննես, սա ձեզ։ Ինքը Վոլդեմարը չի, Վալերն ա։ Սա ձեզ։ Մեն ակնոցները հալեք, որպեսզի գեղագիտական հաճույք Հիմա ստանաք։ Կլիպիչ։ Նայ, նայ, նայ ինչ եմ անում։ Նելի, բեր կոստյումս, այ աղջիկ ջան, ուշացա, խաշը բորշ դառավ։ Լավ, լավ, մի կես ժամ էլ կուշանաս, առ։ Էլ կեմ մազեր ես։ Էլ խաշի չես գնում։ Եթե Ռազմիկ ես տուն ես գնում, ի՞նչ ես էլ զուգվել, զարդարվել։ Ինձ ինչու հետդ չես տանում, որ։ Լավ եմ անում, էլի կանեմ։ Կուզեմ կանեմ, կուզեմ չեմ անի։ Ընդհանրապես ինչ կուզեմ, էդ էլ կանեմ։ Կարող բոսյակ եմ, այ աղջիկ ջան, սպարտինի պիտի հագնեմ, գնամ խաշի։ Քեզ բան արա։ Խաշը արարողություն ա, ծիսակատարություն, իրադարձություն։ Հասկանում ես։ Ոչ մի բան էլ չես հասկանում։ Չես հասկանում։ Էդ ծրում ես, հա։ Արարողություն, ծիսակատարություն։ Ասում եմ, ինձ ինչու հետդ չես տանում։ Կարող ես սիրածիդ մոտ ես գնում, քեզնից հեռու չի։ Ասել եմ, բա, սիրածիս մոտ եմ գնում, բա ում մոտ եմ գնում։ Բա կարող խաշի եմ գնում։ Քեզ պատմություն։ Սիրածիս անունը գիտես ինչ ա։ Հա։ Ռազմիկ։ Ու մենք որ իրար հետ հանդիպում ենք առավոտյան, ընդ որում մենք միայն առավոտյան ենք հանդիպում, մենք խաշ ենք ուտում։ Այդ համարժեք է, էլի։ Ռազմիկը ինձ չի պատմել ձեր հարաբերությունների Չի պատմել, մասին, ինքը սիրածն էլ է ինքը, հա։ Ուրեմն ասեմ իմանաս, թաշկինակս բեր, թաշկինակս բեր։ Բերում եմ։ Հա։ Ուրեմն լսի ինչ եմ ասում։ Սիրած ունենալը նորմալ է, ես կարամ ունենամ սիրած։ Նույնիսկ պարտավոր եմ ունենալ սես դիրքս աստիպում, բայց որ ես իմ ձեռով իմ կնոջը տանեմ խաշի, այդ չի կարող։ Ինչու՞։ Այդպես։ Բայց ես ուզում եմ գամ։ Անկամ մի քիչ։ Նեղացար։ Նեղացար։ Լավ, լավ, լավ։ Կհագնվես, կքսվես։ Պուդրի, մուդրի։ Խաշից հետո իրիկունը գնում ենք տեղ։ Պա, պա, ես էլ եմ գալի, պա, լավ էլի, լավ էլի, Ո՞ւր ենք գնում։ լավ էլի։ Տեղ ասեցի։ Ինչ տեղ։ Մորդ կասես, թող գա երեխուն նայ։ Չէ, չէ, բալուս, չէ, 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 սիրուն ջան, դու գիտես ինչ ես անում, դու տատուդ հետ, քո տատու հետ, իմ տատու հետ, չէ, գնում եք պաղպաղ եք ուտում, կարուսել եք նստում։ Արդ, ոնց հագնվեմ։ Դրանից հետո ոնց ուզում ես։ Կարճ չհագնես, գնաս դու։ Ասեցի կարճ չհագնես, երեք մատից ոչ ավել։ Ուրեմն կարուսել իրական կարանք, պաղպաղակ, կարուսել, դրանից հետո ամենակարևորն ա գալի ինչ։ Բոբոյ սուս, բոբոյ, դե գնա տես գառնիկն եք։ Իսկ շլյապա դնե։ Պա, պա, ինքն ա։ Ի դեպ, հին ուսից է, կա հին ավանդույթ։ Լավաշը կտրելուց առաջ աղ էին ցանում վրան։ Որ օսից է։ Հյուսիսային, թե հարավային։ Ոյ, Վալեր ջան։ Սպասի, Վալեր չէ, Վոլդեմար։ Ի դեպ, էս եղբայրդ ո՞ւր ա։ Վաղուց չեմ տեսել։ Ոչ եք կռվել։ Չէ, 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 չենք կռվել։ Ես էլ վաղուց չեմ տեսել։ Զբաղված է երևի, բայց ես վերջերս մի երազ տեսա, չես պատկերացնում, ես չեմ հասկանում այդ ինչ երազ է։ Ուրեմն ինքը մերկ կանգնած էր, մերկ, ուրեմն մեծ գլուխ սոխը ձեռքում, ու նենց էր այդ սոխը կրծում, ես չեմ հասկանում այդ ինչ երազ ա։ Լուրջ ես ասում։ Հա, հա, լուրջ։ Գլուխ սոխը մերկ վիճակում ուտում էր ու կրծում էր, ոչ թե ուտում էր։ Մի հատ դուռը բացեք։ Բացում ենք, բացում։ Ի դեպ, ես վերջերս ես էլ եմ մի երազ տեսել։ Հա։ Ուրեմն Բաշինջաղյանը, Սարյանը, բա, Խանջյանը, Էլ ով մնաց։ Վան Գոգը։ Գոգ։ Հա։ Դե ես։ Գնացել ենք Էս էլ չկա։ Վայ, Գյուլ ջան, բարի։ Պրիվետ, Մել ջան։ Բարև, բարև։ Ո՞նց եք, լավ ինչ եմ։ պար գործի ես։ Բա չգիտես, խաշ էինք դնում այսօր և ամբողջ գիշերը ես չեմ քնել, ես խաշին եմ նայել ու էս վիճակում Ինչ ես կա, Մել ջան, օգնենք։ Բարև։ Ահա, լավ արեցիր, որ եկար։ Նա, եթե կարող ես, որ դե մարմին որ չլիներ, ես այսքան բան չէի հասցնի, այս պանիրը կանաչին տեղավորի։ Էս Մել, մազերդ ինչ որ փոփոխել ես, մերկել ես գույնը։ Վայ, ինչ լավ որ նկատեցիր, ինձ թվաց չես Հա, շատ նկատի։ սիրուն ա, չէ՞։ Շատ սիրուն է, շատ։ Ասա, նկարիչ տղա է, լավ է, Բայց չէ՞։ կարե։ Ուղղակի գիտես ինչ էր, այնքան շատ լավ փչեցին, որ այսպես, այսպես։ Հա, զգացվում ա, գզգզաց Բա ինչ պետք է անեմ, ես չեմ Ես ոչինչ, նորից կպել ես, Հա։ Անուշ! Անուշ! որ ձեզ խնդրեմ կանաչ։ Անուշ ջան, արի, ես ողքը մի հատ տալ, խնդրում եմ, արի։ Ասма ես ողջ տալ։ Արի, ասես, արի։ Վրձին գերի, անուղեղ արվեստագետ։ Փոքր ա, հա։ Բոլորի համար նորմալ ա, իրա համար փոքր ա։ Ես քեզ ցույց կտամ փոքրը որն ա։ Кружок умелой ручки։ Վալեր։ Վոլդեմար։ Քանի դեռ Վիոլետան չի ամուսնացել, տղամարդկանց մեծ վտանգ ա սպառնում։ Վիոլ, Հա, Մելան ջան։ Վիոլ ջան, սրանից օգուտ չկա։ Ինչու՞։ Ոնց ինչի։ Ուրեմն նա ինքը բացի վրձինից, Վիոլ, ուրիշ ոչինչ բան չունի։ Էն էլ մաշված, նիհարած, իսկ իրա նման։ Էն վրձին էլ մի վրձին էլ լիներ, ասեի, հա։ Իսկական արվեստագետը մկրատով են արվեստ ստեղծի։ Я рад тебя видеть, Славик ջան. Здравствуй, Карлен ջան, я тоже. Ну в чем дело? Почему такая спешка? Ты понимаешь, Карлен, просто у меня дела, и вечером я улетаю, у меня Да. брат. Да, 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 на один день всего лишь. Жаль. Я хотел тебя сегодня пригласить на խաշ. Кстати, о хаше. Я приглашен именно на хаш. Да? Я прилетел с моим другом, Армен, такой маленький, мелкий аферист, ну, хороший парень. Я с ним прилетел, и его родственники сегодня пригласили на хаш, а я уже согласился, извини. Ну ладно, ничего, ничего. Да, а, кстати, вот, Да, вот да, документы, о вот, делах. Да, о делах. Это договора на следующий год и отчетность за прошлый год. Хорошо, А, хорошо, я кстати, ознакомлюсь. кстати, кстати, Слава ջան, как доехали абрикосы? Ты знаешь, нормально, ну, конечно, потери были, были потери, но все нормально, все хорошо. Самое главное, москвичи в ударе, вкуснейшие абрикосы, все хвалят. Ну, ничего. Спасибо. Потери, кстати, у нас тоже бывают. Ну, а все, что касается следующей партии, об этом мы поговорим отдельно. Конечно, отдельно уже. Ну, жаль, что ты не можешь сегодня со мной пойти на хаш. Мы потом смогли бы вместе Ну, в общем, устроить хорошую вечеринку. Ай, Карлен, дорогой. Да, жаль. Спасибо большое. Ну, счастливого полета тебе, Спасибо. дорогой. Спасибо. Не познакомишь? Конечно, Карлен, вот это мой друг Армен, с которым я прилетел. Карлен. Карлен. Կառլեն ջան, կարող եմ 10,000 դրամ ունենաս։ Ինչ? 10,000 դրամ կտամ, էլի բան եմ ուզում, փոխ։ Армен, в чем дело? Что снова ты? Не, не, ничего, ничего, չասես, ինչ ասացի։ Да. Կառլեն ջան, հա։ Ну, будь осторожен. Слава, кто это был? Это очень влиятельный человек, и мы только что с ним договорились о поставках винограда весной в Москву. Весной? Да. Виноград? Да. Какой семья абрикосы? Да. Что? А, нет, Вячеслав, давай тачку возьмем, и мы тоже подъедем давай. Домой. А к чему так спешить? Можно поехать. Սա Ռազմիկենց բնակարանն է։ Հա։ Իսկ դուք ո՞վ եք։ Բարև ձեզ։ Իսկ Արտավազդ Կարպիչը եկել է արդեն։ Ոչ, դեռ չի եկել, իսկ դուք ո՞վ եք։ Գրիշա, նա ինձ հրավիրել է ձեր տանը խաշ ուտելու։ Շատ ուրախ եմ, համեցեք, նստեք, Ռազմիկ, նստեք։ Բայց ոնց հասկանում եմ, խաշ չկա։ Չէ, կա, պիծակն էլ կա, բողկն էլ կա, խաշն էլ կա, Հովոն էլ կա, ծանոթացեք, Հովո։ Հովիկ։ Մեզ արևը աչքերդ ծակում է, հա։ Ուղղակի գիտեք ինչ, ասում ենք բոլորը հավաքվեն, միասին սկսենք, էլի, բոլորս միասին։ Գուցե մի նարդի խաղայիք։ Չէ, ճիշտն ասած, ես ավելի շատ ինտելեկտուալ խաղեր եմ սիրում։ Դոմինո, բադմինտոն։ Հավալլա, էշմիլիցա։ Դոմինոն ավելի լավ է։ Դե տղա ջան, մորդ ասա թող մի կոֆե դնի, մինչև այդ բադմինտոնը էփի։ Ստիպում ես գնամ սենյակ և լսեմ ամուսնուդ աննպատակ հումորը, գնամ։ Գնա, գնա։ Հողոց։ Մարդ չես դառնա, նկարիչը հարցական է։ Ջան, 3 հատ կոֆե խա։ Հա, հիմա։ Վեոս ջան, մի հատ էս սուրճը։ Հա, Մելան ջան։ Խնդրում եմ։ Ես մարդ։ Բարև ձեզ։ Վոլդեմար։ Գրիշա։ Օ, Գրիգորի, ինչ գեղեցիկ անուն է։ Երիտասարդ։ Վալեր, Վալեր։ Սովխոզ։ Անցնեմ։ Օ, շնորհակալություն։ Ձեր սև ակնոցները շատ սազում են, ապրեք։ Էն աթոռը բեր, էն աթոռը բեր։ Ուրեմն այսպես, դուք տեղյակ եք, թե ինչպես է ճակնդեղը, խնդրեմ, ներմուծվել Հայաստան։ Ինչը՞։ Բողկը երիտասարդ։ Վալեր, ճակնդեղը բողկը չի, Վալեր։ Նախ առաջինը Վոլդեմար, երկրորդը Դերևնյա։ Մի խոսքով, երբ Կոլումբոսը հայտնաբերեց Ամերիկան, Հյուսիսային թե հարավային։ Կո, կենտրոնական։ Այդ ժամանակ մարդիկ չկարողացան հասկանալ, որ կարելի է հայտնաբերել ավելի շատ։ Ուրեմն լսում ես, ես քեզ հազար անգամ ասում եմ, դրանից բան դուրս չի գա։ Այնտեղ մենք ունենք, լավ հյուր ունենք, գնա իր այդ մի քիչ զրույց արա։ Բայց գնամ ասեմ, չեմ ճանաչում այդ մարդուն։ Վիոլա ջան, սուրճ հյուրասիրի։ Խոսացրու, դու պետք է մի հատ էլ աչքով տուր։ Երևի բախտդ հենց դա է։ Հա։ Ջան, ես գնամ սիգարետ առնեմ գամ։ Մածունը չմոռանաս, հա։ Վազգեն! Խնդրում եմ, չուշանաս, ընկերների հետ երկար չմնաս, որովհետև քավորդ ա գալու, գիտես, չէ՞։ Հա, խիակալի կնունք ունեմ։ Ոնց թե։ Վազգեն! Լարերը հավաքել ես։ Հավաքել եմ, ջան։ Ապրես։ Մելան, տիրոջս մերը չլիներ, մի լավ կհաչայի, որ հասկանայիր, էս տանը շունը տիրոջը չի ճանաչում։ Արտավազդի մոտ ինչ ես աշխատում, Գրիշա ջան։ Տեղակալն եմ։ Հա, ես քեզ հիշեցի, գիտես, Գրիշա, դու Արարատցի չես։ Չէ, Ղարաբաղցի եմ։ Ոնց Ղարաբաղցի, այ ախպեր ջան, Արարատցի ես։ Հիշում ես 95 թվականին եկել էիք մեր գյուղ, նախընտրականի ժամանակ ախպերս էլ շտաբի պետն էր։ Դե ասում էր, Արարատցի եմ։ Այդ 95-ին չէր, այդ 96-ին էր։ Այ ախպերս, 96-ին։ Ես չէի։ Դու չէիր։ Չէ, չէ, ինքը չէր, անուշ արեք։ Տեղակալն եմ։ Բա այդ ոնց ա տենց ելնում։ Այ տենց էլ ելնում ա։ Դու ավելի լավ ա իքիբիրդ խաղա։ Խաղա, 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 հիմի Հայաստանում ամեն ինչ ելնում ա։ Առնեմ տուրբաս վար կառնեմ ձեռիս, ոնց կնայվի, այստեղ։ Ոնց կնայվի ինձ։ Ապա բան արա։ Տուրբաս վար կառնեմ ձեռիս։ Բալուս ջան։ Բալուս ջան։ Ոնց եք։ Դավախտել են, դուք ոնց եք։ Առավոտ սամավոր եմ թռել։ Ոնց ա, չհասկացա։ Դուք ոնց եք։ Ապա Անուշը ոնց է։ Լավ աղբեր է։ Ուզող ունի ապա։ Հա, տղա է, Հովոյանն է։ Հովոյան։ Ոնց եք։ Ինչ չեք լսում, հայ տղա չեք լսում։ Չէ, ապա Կարեն Գալուլյան, ապա Քազասիդին է։ Պատմի, տնա ոնց եք, ինչ եք անում։ Ապա Հովանով է։ Ապա ինստիտուտից եմ ճանաչում։ Խելոք տղա է։ Խելոք։ Ապա 14477 քավոր է, դա կզի ապա ինչ ես նայում։ Դրանից եմ թռել ես տնից այախ։ Հովիկ, հանի ակնոցներդ, ինչի՞ չես հանում։ Հանի ակնոցներդ։ Չեմ ուզում հանեմ։ Չեմ ուզելով չի, հանի տեսնեմ ինչ ա եղել։ Չեմ ուզում հանեմ։ Ինչի՞ չես ուզում։ Չեմ ուզում։ Դու պետք է ասես ինչ։ Հա, չեմ անելու։ Ասեմ։ Հանի ակնոցներդ։ Հանի Վայ, գալիս եմ, գալիս եմ։ Հանգիստ կանգնի տեղ։ Լավ, քավոր։ Հովիկ ջան։ Չեմ ուզում։ Այ աղջիկ ջան, Օրը սիրուն ջան։ Ռայ ջան, ասեմ, Գրիշի ճանաչում ես։ Չէ, չէ, ես անծանոթ մարդը մեր տան ինչ գործ։ Խաշի է վերաբերել, այ, աբրոս, դե ինչ գործ ունի Գրիշը, ուրեմն բոլորը խաշ տվին հիմնարկում առավոտները, իրանից պարտաճանաչ չկա այս աշխարհը։ Ես ինչ տղա ա, ոսկի տղա ա, Գրիգորի Վազգենը սուր է։ Վազգենը չաստից փախել է, գիտի ծնունդն է։ Ծնունդը, չէ՞։ Հա ջան, հա ջան։ Ծանոթացի ընկերս։ Յա, հա, հաճել է Արտավազդ Կարպովիչ։ Հովիկ։ Քավոր։ Բաժնի պետ։ Գնացինք, գնացինք ներս։ Հələ մի րոպե, մի րոպե, մի Բայց չէ, գնացինք, գնացինք։ Մի րոպե։ Մտակս դե տանի վաղը մյուս օրը Արտավազդ ջան, գնանք ներս։ Լավ էլի։ Չեմ ուզում, չեմ հանում։ Չի հանի, չի հանի, Քավոր ջան, իզուր ես ստիպում, առավոտանից ասում ենք, հանի չի հանում, առես էլ դիր։ Բարև ձեզ։ Բայց սենց ոնց կլինի։ Դու հենց տենց էլ կլինի։ Կուզեմ կհանեմ, կուզեմ չեմ հանի։ Ուրեմն սենց, տո դուք էլ, տո ձեր դրած խաշն էլ, ձեր հիվանդ ընտանիքն էլ։ Դու գնա քո եթիբի հետ խաղա։ Ուրեմն ջայլը, դու լավաշդ կտրի, դու էլ գնա այդ ճակնդեղդ կրծի։ Հա, ուզում էիր հանել ակնոցս, հա։ Առ։ Լավ ա։ Այդ կուրտկեն ուր ես տանում, էդի կուրտկեն ա։ Սրտից մոտիկ մի ընդունի, այ աղբեր ջան։ Երկու հատ կառնենք։ Էս հարցն էլ սենց լուծի։ Չի լինի։ Չի լինի։ Էլ է։ Է, Անուշ, Անուշ, ափսոս, որ այս ընտանիքում ամեն ինչ որոշում է հայրդ։ Չնայած, նրա լինել կամ չլինելը որոշում է քո մայրը։ Այ այստեղ նստեք, խնդրում եմ, Ռազմիկ, երեխա, եկեք ներս։ Անուշիկ ջան, էս օղի բերեք։ Օղի բերեք։ Էս լայավ չարի, հա, կողքս նստես, գնացի։ Բարև ձեզ։ Բարև։ Հիմա դες զուր առավոտին։ Պալատը դուրս չի գալիս։ Հով, բա էս ու՞ր։ Կարես քավորը տեսնա սենց աբռբռ։ Հով, չի կարող է, քավորը զգազան է։ Ապա քելը հելեն քավորը չի։ Չէ։ Աղջիկ ջան, աղջիկ ջան, լիդր սառը ունես։ Այո։ Կխնդրեմ մի հատ տաս տեսնեմ։ Էս դու աչքիս նոր աշխատող ես, հա։ Հա, էս 2 օրն է։ 2 օր, էդ լավ է։ Էդ շատ լավ է, ես ու իմ Աստված, դե որը տենց ա, աղջիկ ջան, կխնդրեմ մի հատ էլ, այ, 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 էն թթի օղուց տաս։ Այ տղա Ռուբո, ես եկել ես արաղանես։ Իա։ Էս ինչ նոր տիտա։ Այ անամոթ, չես ամաչում։ Հորդ տարիքի մարդ ա, չես քամակով կանգնել։ Ինչ է։ Կամաց ես, պահեմ մեծացվել է, որ ուրիշի քամակներին նայես, թուղթը կու տաս, թող դերը կդրի, կյանքս կերակուր։ Փողը, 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 փողը։ Աղոր ջան, մի հատ կենաց ասա խմենք։ Այո։ Մինչև խաշը բերեն։ Է, ինչ պետք է ասեմ, բարլուս, բարլուս, Ռուբիկ ջան, բարլուս։ Ինչ կենաց ասես, տեսա։ Իա, Ռուբիկ ջան, ես ինչի ուշացար։ Ընկերս ցուցահանդես էր գնացել։ Նստի Ռուբիկ ջան, նստի։ Հենա բաժակը։ Բաժակս։ Բարի լուսան։ Վայ, երս։ Դե հերիք ա էլի, թող մարդ ազատ շնչի։ Ռազմիկ ջան, դու լավ գիտես։ Ես կաշեն բա չեմ տեսնի։ Համեն հələ մի րոպե։ Դու որ ես մեր սաղ շենքի ազգաբնակչության քամակները մեկ առ մեկ տեսել ես, այսքան ժամանակ ես քեզ մի բան ասել եմ, հա։ Ռազմիկ ջան, ես լսի վարձը հավաքելուց մարդու դեմքին եմ նայում, որ իմանամ էդ ով ա։ Էս իմ կնիկը քամակին նայելով նախ կասի ով ով ա։ Տնաշեն, աշինք, խո չկերանք։ Ֆելո չասի։ Այ տղա, դա իմ մասնագիտությունն ա։ Բայց ճիշտ ա։ Ռազմիկ, кстати, ռադիկուլիտդ ոնց ա։ Լավ ա, շատ լավ ա։ Հա, շատ, շատ։ Դե, չգիտես։ Չէ, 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 չէ։ Չէ, լավ ա։ Չէ, անկեղծ եմ ասում, շատ։ Մեր Արա Քավոր ջան, է շատ հետաքրքիր կին ա, ասում ես, մազերս թափում ա, ասում ա, բեցերս կեն։ Վայրենի չէ։ Է, տենց ա, տենց ա, աթոռը սարքի չի նստի։ Վարպետ Ռուբո։ Ուստա Ռուբո ջան։ Մի րոպե։ Այ, նա կարող արխեի նստել։ Էս գիտեք ինչ ա։ Էս գիտեք ինչ ինդիկատոր ա։ Պահու։ Արի մատ բարուս անենք, բարուս։ Անել պատմի։ Տես։ Բարուս։ Այ ապրես, ապրես։ Անուշիկ ջան, հերիք չի դու գնաս գաս այսքան տղամարդու մոտ։ Արի, արի կողքս նստի, խաշդ նստի, հանգիստ կեր։ Չէ, Քավոր ջան, ես խաշ չեմ սիրում։ Ինչու է բարես։ Բայց էլ չտենամ գնաս գաս, հենա պարոնները թող տանեն բերեն, նորմալ գնում գալիս են էլ իրանց համար։ Պարոն Քավոր, ասեմ, որ պտուղը ավելի համով ա, երբ քաղցր ա լինում։ Լավ հասած։ Ասեմ, ասեմ, ճիշտ ես ասում, բայց պտուղը ավելի լավն է, երբ որ ժամանակին ծառից քաղվում ա։ Բայց դու լը ծառի վրա ես, ա, ոնց է։ Չէ՞։ Չէ՞։ Ախպերս պիտի պապայի համար սիգարետ առնեմ, էլի մտ մտնեմ։ Ախպերս առանց հերթ, հա, ընկեր։ Слава! Здесь я вырос, в этом дворе. В этом вот дворе? Да, здесь я Да вырос. ты Вот наш что? дом. Папа, что меня спасли, а? Слава. Что? Будь человеком, заплати человеку. Ну, Армен, у меня нет армянских денег, у меня только баксы. Ничего у меня есть, ты дай, я разменяю, у меня есть. Ну, если есть, ну заплати. Нельзя, Слава джан, нельзя. Это старинный армянский обычай. Таксисту платит гость. Ну, и как называется этот ваш старинный армянский обычай? Պապը ջան, մի րոպե սպասես, մի հատ обычай ասեմ։ Это մարդուն էշի տեղ դնել։ Մարդուն իշի տեղ դնել? Не իշի, դու հիշի։ Запомни, запомни. Ну, я запомнил, запомнил, Армен джан. Ну, давай. Մի րոպե սպասես, ցավոտ բան, հեսա։ Значит так, это десятку я разменял. Нет, давай двадцатку, ладно? Я потом тебе верну, ладно? Ну, давай, Разменяю давай, и всё, давай. а? Պապը ջան, Ռուսաստանից ա եկել, Մոսկվայից ա եկել, իրա, ինձ փող չկա էլի այսօր, էս փողը ուրիշ բան անգամ։ Լավ, դու քչի վաղը կգաս ժամը 4-ի կոմարի էս ա տունս, հենա, էս մեր պատիեզն ա, էլի խանութ ենք սարքել, լավ։ 4-ի կոմարի անունս Կարեն ա։ Կգաս հա, ես փողը կտամ, что ты, ինչ է, 2-3000։ Армен, о чем ты? Какой Карен? Да, Карен, Карен, нас здесь в Армении так принято. Знаешь, таксистам так и обращаются. Карен, сдачу տալ ես, կամ Հավա չեմ տվել։ По-моему, Карен обиделся. Да, не обиделся. Я сейчас в магазин зайду. Ну давай, давай. Возьму и пойдем, ладно? Подождите, я сейчас сигарету возьму. Жду. Ուրիշը կլինի, համ էլ մի բան ասեմ, մի բարի պտուղ էլ չէր, շատ իրա ասածին էր։ Հոգնել եմ, իսկապես հոգնել եմ, ամբողջ օրը նույն պատմությունը, արդեն վախենում եմ մարդ բերեմ տուն։ Հա դու էլ մի բեր։ Ամբողջ օրը տունը մենակ խոսակցությունը իմ ամուսնության շուրջ է, բայց հենց մեկի հետ սկսում եմ հանդիպել, նենց են անում, որ փախնում ա։ Է, բա որ իմ տեղը լինեիր, ինչ կանեիր։ Հա, քեզ մի բան ասեմ, եթե ասեմ կարգին, նորմալ տղամարդու հետ հանդիպես, դրա նման չէ։ Պինդ ատամներով բռնի ու ձեռքիցդ բաց մի թող, որովհետև հիմա նորմալ տղամարդիկ իսկական դեֆիցիտ են դառել։ Հա, լավ հիշեցի, ձեր կուրսից մեկի հետ ընկերություն էիր անում, ի՞նչ եղավ էդ տղեն։ Գնաց Ամերիկա, սովորելու։ Այ տենց գնում ու գնում են։ Արմեն։ Յա, էդ որ Արմենն ա։ Աչքիդ լույսը եկել ա։ Ես ասեմ գնում Ռուսաստանից։ Քանի վեր ես կասել, գնա, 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 Спасибо. Здравствуйте. Вячеслав, познакомься, это мои родные и близкие. Пожалуйста, вот Размик, муж моей сестры. Хозяин дома. Արմեն ջան, դու կարաս քեզի քո տան պես զգաս։ Ну, это уже секрет, я тебе потом переведу. Хорошо. Рубен, пожалуйста. Робик. Вячеслав, очень Мой сосед. Вот, Кавош, Кавош, Размик, русերեն։ Դոն Կառլեոնե։ Big Boss? Молодец. Марлон Брандо. Кавош. Значит, Վիչիսլավ։ Да. Վիչիսլավն ես, բայց լավն ես, գիտես, լավ։ Очень приятно. Григорий, Григорий, здравствуйте. Здравствуйте. Да, я думал, вы армянин, поэтому по-армянски общался с вами. А вы откуда? Я из Тюмени родом, но уже Тюмень, Тюмень. А, в Москве живу. О, в Москве живет, в Москве, Москва. Знаете, вот тут Я всегда так делаю. Когда я открываю свои краски, я всегда там клеёнка. Знаете, это очень полезно для стола. Для стола это очень полезно. Извините, что это и почему утром? О, это хаш. Это старая армянская традиция. Как у японцев чаепитие, как у американских индейцев курение трубки, как у племен Пелини поедание людей пелинов, так и у нас хаш. Это как ваша уха, только из говяжьих ножек. Это тебе не борщ. Я сейчас вернусь. Я вернусь. Մելո ջան, բայց տղեկ, թու թու թու, լավ լցվել, անենց ձգվել, կարգին տղամարդ ես։ Լուրջ, վայ, մերսի, վայ, ցավ տալ։ Պատրաստի փեսա է դարձել։ Աչ դու սիրուն, աչ դու ուշքում միտքս բացի փեսայից ուրիշ բան չունես։ Չթափես, չէ, տունն եմ մնացել, բա ինչի մասին մտածել։ Վայ, ուրեմն լսի, ուշադրություն դարձու, մինչև ոտքի չկանգնի ոչ մի փեսա, իմացար։ Բայց ճիշտ է։ Մելո ջան, պատկերացնում ես, հանկարծ սրա նման հարս գա տունը։ Բա, համարի ջարդվել։ Ինչ բան հարս կլինի։ Աչի ձենդ կտրի։ Պատկերացնում ես, սրա նման հարս ունենանք։ Սաղը շան օրի կընկնենք, պատկերացնում ես։ Շան օր, շան օր։ Այսքան այս տանը ապրեցի, ինչ օր ասես տեսա։ Էլ ծննդյան օր, էլ կանանց, անկախության օր էլ տեսա։ Բայց շան օրը տենց էլ չհասկացա որն ա։ Կարող ա տոն օր ա։ Ախ, ես են, որ ես եմ տեսնում, ասա, ամբողջ օր են աչքերը բռում ա։ Ինչ ավելի լավ է տունը մնաս դու։ Ավելի լավ է օրվա մեջը բան չկա ինչ։ Դե բրատը չի ճոգում էլ ում ընտրի։ Հա, ճիշտ է ասում։ Եկեք, եկեք, ես սիրուն բաժակը բարձրացնենք։ Славьте, начинай уже учиться։ Ազգեր։ Ծանոթացեք, познакомьтесь։ Վячеслав Վզգո։ Դու շատ դորդում ես շարին, հիմա ես Մի րոպե։ Սլավիկ ջան, это мой сын, Զավեն։ Очень приятно. Из часто։ Այ քեզ Он служит, да? Да, да, да։ Էս կարող է համավոր Отец солдата։ Вот солдат, вот отец։ Հենց հիմա շուտ վեկացար ու հեչ զանգի գառնիկի փափոր տանենք։ Ես զարմանում եմ։ Հա, դերես եմ անում չզարմանաս, էլի։ Վիոլա ջան, ինչ կա գործը։ Երկու օր չեմ եկել, քո բան չեն ասել։ Ոչ մի բան էլ չկա, ոնց գիտեիր, այնց, տաս քիչ էլ նկատել չեն էլ հարցրել, այնց որ հանգիստ եղի։ Ինչ լավ էր։ Աղջի, Մելան, լեզուդ կպապանձվեր, որ ասեիր արի օգնի մի քիչ։ Բա ամոթ չէ, այսքան չարչարվել ես, բա մեղ չես դու։ Ամեն ինչ նորմալ է, կարևորը որ ես միասին այսօր կարողանանք մի երկու ժամ հանգիստ անցկացնել։ Արի կդնի մի բաժակ։ Հա, եկա անցկացնել։ Դե լավ, լավ, բերեք հələ բաժակներ բերեք։ Բեր։ Չէ, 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 ինձ Ինչի՞։ Բժիշկները արգելեցին, ինչի չեմ հասկանում։ Դե լավ, աղջիկներ ջան, արեք խմենք մեր կանանց կենացը։ Թող մեր տղամարդիկ Սա տրամադիր ես։ Տիգրանին ես հիշել։ Քանի տարի է անցել։ 3։ Ու 3 տարվա մեջ մի հատ նամակ էլ չի գրում։ Սովորում է, աշխատում է, ժամանակ չունի։ Մարդու մտքին տեղ լինի։ Քանի տարի է անցել։ 3 տարվա մեջ ոնց էլ լինի, մեկին գտած կլինի։ Ինքդ քեզ իզուր տանջում ես։ Չեմ հասկանում, մեր հայաթում մի նորմալ տղա չկա, հետը ծանոթանաս, ամուսնանաս։ Չէ, չկա։ Բոլոր իրար տեսնելուց կամ պաչում են, կամ թև մտած ամբողջ օրը ման են գալիս։ Էլ չեմ ասում, որ սրճարաններում ամբողջ օրը գարեջուր են խմում։ Իսկ ով էլ այդ տղաներից չի, քո իմացած տղաներից էլ չի։ Որ էլեկտրիկ է, չիմանա։ Մի ինչի համար եք եկել ախպեր ես։ Ծիրանի գործ, ուզում ենք իմանալ Ծիրանը։ Циран? А что такое Циран? Циран это у нас такой кинофестиваль. А при чем тут кинофестиваль? Слава ջան, сейчас вот крестного спросим, он все придумает, он все сделает. Քավոր, քավոր, Ծիրանի հարց ինչ ենք անում, ինչ անում։ Ծիրանը ռոխում խայտառակ չէ, աշնան վերջ ես մարդուն բերել ես, ինչ Ծիրանի մասին ա խոսում։ Բա հես դու գոնե փտած-մտած Ծիրան չկա։ Էլ այդ անունը չտաս, սուս մնա։ Կես տոննա բան։ Ծիրանի անունը չտաս, խայտառակ ենք ալնում, բարը խրով ես մարդու մի կերպ ճամբու այդ անը պատիվ տանք, բա, սուս մնա, էլ այդ բառի մասին չխոսես։ Ну что там, Армен? Слава ջան, крестный обещал, обязательно сделает. Большое спасибо. Спасибо. Спасибо большое. А дела за хаши не говори. Все, все, принял. Это к неудаче. Извините. Все. Այո, չես ամաչում։ Այդ 4 տարի անցավ, 40 դոլար եղած, ինչ է չես տալ։ 20 դոլար էլ ինձ է պարտ։ Այս ատեն տալու եմ, տալու եմ, ես հեսա փողոց եմ, դա գործ ենք անում Սլավայի, տալու եմ, վերադարձել բոլոր։ Զանգեմ Գառնիկին։ Զանգի։ Գառնիկին խես զանգում, 20 դոլար եմ իրան պարտ, այդքանն է, 20 եմ տալու, տալու եմ։ Գառնիկին ինչքան ես պարտ։ 20, 20 ցավը տալ։ Գառնիկին էլ հա պարտ։ Հա։ Ցավը տալ, մեջ դե մենակ ռուբոյին ա, որ ամենաքիչն ա։ 5000 չի դուք ջան։ Ինչ չի։ 70 դոլար։ Էդ երբ դառնա, ցավը տանեմ։ Մոսկվայից ես Ռոզինկա չէ՞։ Չէ, լա։ Վայ, Անդո ջան, արի, Անդո ջան, բոլորը քեզ են սպասում։ Բարի հաջողում, Բարի հաջողում, արի, արի։ Տեստի այ տղա, դի։ Ոչ։ Այստեղ դիր շուտ արա։ Այսքան ծանր-ծանր բերել ես, որ ինչ այ տղա ջան։ Ասեմ, բա հոտատար ձեռը չի եկալ։ Արի, պաչելու ժամանակը չի, արի շուտ արա, խաշը սառել ա, գնա ես որ բերեմ քեզ։ Բա լույս ես։ Ինչ ուշացար, Բարև ձեզ, բարի եք եկել։ Բարև, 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 Լավ է, որ երբ եք եկալ։ Անդո ջան, նստի։ Գրիշն ա, ծանոթացեք։ Вячеслав, познакомься. Это мой старший брат, Андо. Младший тоже есть, но не родился. Էս էլ ես։ Էդ ինքն ա։ Գոլի տանց, մերոն ա, մերոն։ Մեկը մեր քարահունջին չի հասնի։ Ասա արարածին քարահունջից ինչ դի հասկանա։ Այ մարդ, ասի արարածի չեմ, ղարաբաղցի եմ։ Բա 96-ին։ Անդո ջան, ինքը չի, ես պարզել եմ։ Հա, ես էլ ասում եմ սրան, որ դիան չեմ ճանաչում։ Հյուր ունենք, այդ Մերոնից էլ թլը լցրա տենանք, ես ինչ ա։ Մերոնը աստվածների խմիչք ա, դուք չինովնիկներ եք, ով յոլա գնացեք։ Դուք Զևսի աջ ձեռքն եք, իրաք։ Չէ, մի Պրոմեթեոսի ինդիկատոր։ А что вот это? Սլավա ջան, ինդիկատոր է։ Ռուբա, այ մե դե պատմություն է։ Не, не, вот это, вот это что такое? Ասեք, բացատրեմ, ուրեմն, это как у англичан виски, как в Киеве Печорская лавра, как у мексиканцев текила. Грузия чача. Во, Грузия чача. Самогонка, что ли? Самогонка. Перестань, аферист! Самогонка, Россия, берёзки, родина, поляна, бабы на селе. Ах, Русич! За Россию! За Русич! За всех, за Русич! Русское поле! Индикатор. Հետաքրքիր է, Ռուսաստանում շները էլի սենց են ապրում։ Это тот самый Андроник, у которого мы должны взять абрикосы. Էս ինչ անենք։ Էս պահել։ Վերացին, բացի լոբուց ու կարտոլից է, մի չի տեսել։ Հա, մեր կարտոլի պես կարտոլ կա ոչ, ահա։ Андроник, а сколько тонн абрикос вы можете за год обеспечить? Այս ինչ է ասում, ռուսերը մի զատ էլ է հասկանում, չէ՞։ Անդո ջան, ասում ա, տարին քանի տոննա ծիրան կարաս այս մարդուն ապահովես։ Ապո, բա դու սրան ասում չես, որ ծիրանը ամառն ալեմ։ Իսկ լոռուն ամառ ալեմ։ Ապո, բա այս մարդը հայերեն հասկանում ա, որ ասեմ։ Դե լավ է, Ռազմիկ։ Мне кажется, ты здесь останешься навсегда. Я не могу, у меня вечером самолёт. Армен, ну что такое? Ну ты ж говорил, 2 дня, всё схвачено. Вячеслав, 2 дня я говорил, но в этом году было слишком много солнца, и абрикосы созрели рано, так что маленькие проблемы, но уладим, всё уладим, поверь. Լավ, էլի, ախոր պես, ամոթ ա, կամ խոսում եք, կամ ուտում եք։ Քավոր ջան, մենք գնանք, ասա, էլի։ Չինովնիկը ասաց կենաց նիշտ իլի, էլա փողից տա խոսելու էլի։ Ախում կարտոլիցը չկրի խոսա։ Ասա, Քավոր ջան։ Ասա, լավ։ Բարլուս։ Ջան, ջան։ Բարլուս, բարլուս, это добрый свет. Человек света — это я. Я вам расскажу мой сон. Да. Значит, я, Айвазовский, Шишкин и Пушкин. Ա, վերջը մի խելոք բան ասիր։ Պուշկինն ու Գրիբոեդովը էն ա մեր Պերևալովն են հանդիպել։ А что, Грибоедов тоже армянин, да? Вот Грибоедов, вот он точно из Армении. Из Арарата. Слава ջան, через 2-3 стакана мы все армяне. Сейчас выпьем, доедим хаш и поедем искать твоих родственников. Кладбище. Кладбище. Ալո։ Հա։ Բարև, բարև։ Էս ուր եք բանելի։ Մենք ճիշտ ասած դուրս էինք եկել երեխու հետ։ Հետո ճամփին կպավ, ասեց մանիկյուր անենք, տենց մտանք վարսավիրանոց։ Դուք ոնց եք։ Հա։ Չէ, պրոստը փողերս վերջացել էին, մամայի թոշակից մի քիչ վերցրել եմ, դե դու հետո իրիկունը կտաս կդնենք, էլի։ Դրան։ Հեչ, դե երեխու մանիկյուրն ա, իմ մազներկելն ա, կտրելներ կեֆենել, մակիաժ, վիզաժիստ, դե 50 դոլար ա, մի խոսքով։ Վարսավիրանոցում։ Շատ լավ վարսավիրանոց, Շվարցկոպ։ Հա, եղավ։ Դիանա ջան, բալես, էդ մոտիկ փողը պապան ասեց տաս ինձ, ինքը քեզ իրիկունը կտա։ Բայց սենց աղջիկ էի։ Ախպեր ջան, չեմ հասկանում։ Բոլոր զոքաժների թոշակն ա սենց մեծ, թե մենակ իմինն ա։ Մեկը ով էլ ինչ ասի, Ռազմիկից լավ զոքաժներից ոչ ոք գլուխ չի հանում։ Համ էլ կարգին մարդ ա։ Հիմա ինչ անենք, որ տնպես ա։ Саша, сейчас вообще по традиции. Мы должны были выпить за тех, кто готовил этот хаш. Но я хочу, чтобы этот тост ты сказал. Пора уже научиться тосты говорить. Да, уже сколько времени? Спасибо за доверие. Дорогие мои армянские друзья, я хочу выпить за старинный армянский обычай, с которым меня познакомил мой друг Армен. Մարդուն իշի տեղ դնել. Спасибо. Да? Արմեն։ Արմեն։ Մոզգա, չէ՞։ Ես եմ սովորացրել։ Забудь этот обычай. Навсегда. Բանը, я тебе потом. Բարի լույս։ Բարի Իրանց որ լսես, էս խաշն էլ են իրանք պատրաստել, իրանք են գիշերը նստել, իրանք են էս Ինչ ամեն եք ինչը խոսում։ արել։ Ամբողջ օրը, որ դրանց դեմը քոձություն անես, մեկը վերջում էլի մեղավորը դու ես։ Բա։ Մի հատ կոֆե եղածը ինչ ա, էտերսկի չեն ուզում անեն։ Կոֆե, ասում կոֆե ինչ։ Դե մեկը հա ինչ գիտես, գյոզալ աղջիկը նստացել է տունը, չթողեց գամ ես հետ գոնե մի երկու ժամ անցկացնի։ Կնիկը տան, կնիկը պիտի զավտրակ պատրաստի։ Պատնում է, ասեց, տունը քո նման են, որ զավտրակ էսկի չեմ, տաս տունս կողք չեմ թողել։ Ջան, մեր մեջ ասած, այդ քո քավորը դու սննդածի մեկն է։ Հա, մենք էլ ունենք մարդիկ։ Ամեն ինչ տեղը տեղին կանոնավոր, առավոտ, իրիկուն, ինչ անեն, ինչ անեն, ինչ ես Հա, այդ գիտես որն է։ Այդ այնա, որ ոնց որ մեր մարդիկ լև էին գնում, այդ այլանդակը այդ էս տուն ա գնում, տարին ընդամենը 4 անգամ։ Վերջացրեք, էլի խնդրում եմ, որ այդ ձև խոսում եք, լրիվ հիասթափվում եմ, կարող է ամբողջ կյանքումս էլ չամուսնանամ։ Ճիշտն եք դուք անես, աղջիկ ջան։ Լավ էլի, Հա, բա ինչ ա։ լավ էլի, մի ասա տես բան, ան թող ամուսնանա, մեկը կողքդ կպահես։ Ահա։ Մի աման խաշ ես լցնում, շան նման պահում ես, նստացնում ես գլխիկը, դավայ։ Գլխիս նստացնեն, հա։ Ամեն մեկ էլ որտեղից եք մեկին գտնեմ։ Էդ էլ ես քեզ ասում։ Ձանձրացաք, չէ՞։ Իսկ ես արդեն 20 տարի այս ամենը տեսնում եմ։ Ու այսպես կշարունակվում է 2-3 ժամ, մինչև խորովածը բերեն։ Դե ուրեմն եկեք իրանց մենակ թողենք, ու ես կպատմեմ, թե ինչպես ես հայտնվեցի այս ընտանիքում։ Տարիներ առաջ, երբ Վալերը, ներողություն, Վոլդեմարը սկսնակ նկարիչ էր, և դեռ օրացույց նկարելու պայծառ միտքը չէր մշակել, վերնիսաժում կտավ որոնելիս ինձ տեսավ։ Ձմեռ էր, ցուրտ էր։ Ես էլ մի քանի օրական ձագ էի։ Երևի ցրտից այնքան էի կուչ եկել, որ Վոլդեմարի սիրտը չտարավ։ Բերեց ինձ տուն, կերակրեց։ Բայց հասկանալով, որ մենք երկուսով մի տան մեջ սոված կմեռնենք, ինձ նվիրեց Ռազմիկին։ Այ այդպես սկսվեց իմ կյանքը այս հետաքրքիր ընտանիքում։ Հա? Կարծես Մելանի ձայնն է։ Հիմա աս ինչ ա պատահել։ Որևէ մեկին այդ քո մուրներով վիրավորել ես, ես քեզ լուրջ բան եմ Հիմա դե ինչ ես ասում, էն Հովիկի մասին ես ասում։ Դու այդ իսկի նարդի խաղալ էլ չգիտեր։ Լսի, ես քեզ լուրջ բան եմ ասում, ձեռիցս չես պրծնի, եթե այդ երեխեքին մի բան ես ասել, կբաժանվեմ։ Ոնց կասես, Մելան։ Անուշ, Անուշ, լավ, լավ։ Հա ջան։ Էդ ձեր Մոսկվաներում նարդի խաղում են։ Բա, այն էլ ոնց, այն էլ ոնց, Ռուբ ջան։ Դե որ դենց է, հիմա ես քեզ մի հատ միջազգային հանդիպում պիտի կրեմ։ Ռուբ ջան, հարց չկա, Ռուբ, բայց մեր մոտ փողով են խաղում, փողով։ Փողով։ Փողով, ո՛նց ա տամ։ Փողով էս խաղ, քիչ, քիչ գումար, 5000։ Փողի անուն չտես։ Չեմ տալի, 5000 ինչ փող, ինչ փող է, ցավը տալ։ Ես եմ։ Վայ, սա։ Նե, բաց, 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 շարի, շարի։ Շարի, շարի, Ռուբ ջան։ Փող կա մոտ, հա, Ռուբ։ Փողի անուն չտաս, ինդիկատորը մոտս է։ Լավ, լավ, զարմացիր, ինչ մոտ։ Կզինես 4 տարի ուր էիր կորել։ Սանկտ, Լենինգրադ, հետո Սանկտ Պետերբուրգ, ասում եմ, հետո, Լենինգրադ, Սանկտ Պետերբուրգ մի խոսքով, էդի անել ենք։ Հələ մի րոպե, չհասկացա, հիմա Լենինգրադ թե Սանկտ Պետերբուրգ։ Սանկտ Պետերբուրգ, Ռուբ ջան, փող կա մոտ։ Փողի անուն չտաս։ Դու իմ ինդիկատորս տեսել ես։ Զարը, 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 քիչ։ Ահա, դու, իա, այս վարպետին նայում, զար ես բերում, մալադեց։ Ռուբ, Ռուբ, փող է ինձ պետք, Ռուբ ջան։ Իմս, ես եմ, ես եմ։ 5000 փող ես տալի, վաղը չեմ իսօր ջեբդ տա։ Փող չունիմ, ինդիկատոր ունիմ։ Դու շարժ, խաղա։ Խաղա, խաղա, դու շարժ։ Ճիշտ խաղա, չխաբես, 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 Ռուբ ջան, Ռուբ։ Սեր ինչ կերեի, Չստացվեց գործերս, Սանկտ Պետերբուրգ ու գնացի Տյումեն։ Տյումեն։ Հա, Տյումեն։ Էդ որտեղ է։ Սիբիր։ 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 Ռուբ, 4000 փող տու, տաքսին պարտք եմ, ասում եմ, հյուրի հետ եկել եմ Մոսկվայից, եկել եմ։ Կտամ վերադարձնեմ քեզ, վաղը չեմ իսօր Չէ, դու հաստատ իմ ինդիկատորը չես տեսել։ Դու շարժ, խոպարը նորից դու շարժ, բերամ խաղա, դու շարժ։ Մի հատ ա վերևից էլ չես կարա, լսի, բան, Ռուբ ջան, դե ինդիկատորը մի զարմացու, հա։ Տես էլա Ռոզը, հերիք ա, էլ մեզ ցույց տա, Վայ, Ռոզից ջան եմ մեռնեմ, բա չէ, իմ, դու վեր, դու վեր, սիրուն աչքերից պիտի հավներ։ Ռուբ։ Դու գիտես, չէ՞։ Ռոզն ինձ բարձր ա։ Չէ, ասես ինդիկատորի պատճառով բարձր։ Դու վեր ես Դու վեր խաղացել եմ, չունես էլ, հա, մեկա։ Հետո ինչ երիչ։ Ոչ, Սիբիրում էլ համահանեցի, Ռուբ ջան։ Հա։ Ընդ ինձ Սիբիր արի, Սիկտիվկար, Սիկտիվկար ուղարկի։ Միթոմ ավելի լավ տեղ են ուղարկել։ Ռուբ, լսի։ Դու շարժ, դու շարժ։ Խաղալն եմ, 3000 փող ես տալի, վաղը չեմ իսօր, քեզ եմ տալի, պարտք եմ տալի։ Լսի, ասացի փողի անուն չտաս։ Հաստատ դու իմ ինդիկատորը չես տեսել։ Չէ, չէ, լավ, չեմ տեսել, Դու շարժ ես խաղա, հա։ Ռոզը տեսել ա, հերիք է, ես տեսել եմ։ Բանը, Ռուբ, Ռուբ, դու շարժ, հա։ Ինձ որ մնար, Ռուբ ջան, ես կեթայի Սամարկանդ։ Այստեղ կսեն, մարդ կա մարդ է, մարդ էլ կա Սամարկանդ է։ Դու համ խաղա, համ էլ պատմե։ Զարդ քեզ։ Մոզգ է։ Ապա դե գրախ է էլի, ամոթ ա, խալխի մոտ խայտառակ արի, բարեկամ մարդ ա, անունով, դիրքով, բոլա էլի։ Ա, ռեխս փագիլ մի է, որ բարեկամ տա կարծում ես ասիլ չտեմ, ասիլ տեմ, կաշառակ էր։ Հա, կաշառակ էր։ Այ մենք ստեղծեցինք այս երկիրը, դրանց նմանները քանդեցին։ Ամոթ ա, արի, ապո, ամոթ ա։ Մերը ոնց ա։ Այդ այ մերը քո մերը։ Հա դե մեր մերը ոնց ա, լավ ա։ Լավ ա, հա, լավ ա։ Կլաուզնիկ ես դառել, հա։ Հա մի րոպե սպասի, քավորանց ասեմ ներս գան կմրսեն։ Է, Ռազմիկ ջան, հիմի դրանք անենց փողերից են զրիցան են, որ ցուրտը վերջերին է չի։ Տենդերը ասում ես որ շահես։ Մերոնք։ Իսկ շահումը ստացել ես։ Գլխից։ Ամեն ինչ նորմալ է։ Դե ինչպես միշտ։ Շեֆը լսի, այն որ ասում էր պտուղը համով ա ու քաղցր ա, երբ որ ճիշտ ժամանակին ա ծառից քաղած։ Հա։ Հիմա այդ պտուղը քաղած ա, թե չէ։ Մի դու չեմ հասկանում, պտուղն ես ուզում քաղես, թե իրա քաղցրությունն ես ուզում զգաս։ Համ են, համ մյուսը։ Քաղած չի, բայց հեսա որտեղ վրա ինքն իրան կընկնի։ Իսկ հնարավոր ա, որ տակը կանգնենք, մենք բռնենք։ Էլ սենց արա։ Պուստ կանցնի։ Ա, Գրիշ, ուրիշ մարդ չեմ։ Տենց էլ չասի, դու որտեղացի ես։ Ծագումով, էլի։ Լուսնից։ Հորդ կողմից, թե մորդ։ Քավորի։ Լուսնի որ մասը, հարավը թե հյուսիսը։ Կենտրոնը։ Հողատարածք էլ ունես։ Սաղ իմն ա։ Ինչը մոլորակը։ Կենտրոնը։ Տես չմոլորվես։ Քեզ էլ քիչ մնաց։ Լսիր, Ռու, արի քեզ տանեմ Լենինգրադ, էլի։ Արի տանեմ, լուրջ եմ ասում։ 100 դոլար տունը կա, 100 դոլար փոխնակ բեր։ 100 դոլարով։ Հա, 100, 100։ Չէ, Ռուսս 100 դոլար ինձ տվողը չէ, չի տա, չէ, չի տա, չէ, չէ, ես տեր չեմ երթա, աստեղից տեր չեմ երթա։ Շատ տանեմ 100 դոլար, վարի գնանք, ընդ գործի, ընդ կապես կմնաս թե մի քիչ, մի քանի ամիս։ Լսե, դու այնպես կերես, որ ես վերջը ինդիկատորս ցույց տամ, դու ինդիկատորս քեզ ցույց տամ։ Մի րոպե, այ, տեսել ես էս ինդիկատորը, տեսել ես։ Ռուբ, ես ինդիկատորը տամ։ Էսի գիտեք ինչ ինդիկատոր է, է՞։ Սլավա ջան, դու գիտես էսի ինչ մաշին է։ Մաշինն է։ Ռուսերեն ո՞նց է։ Պրիբոր է, հենց պրիբոր է, ռուսերեն պրիբոր։ Ну, պրիբոր, да, պրիբոր, технический прибор, да։ Ռուսերեն էլ ա պրիբոր։ Տեր, это մերնի գիտություն։ Սլավա ջան, значит, вот этот прибор, знаешь, такой машина, такие вещи он делает, знаешь, какие пропавшие фазы он находил. Он мой брат. Նախաձիլ, նախաձիլ։ Он мой брат. Ռուբ ջան, Ռուբ, 3000 դրամ տալիս ես, Սլավին տուն պիտի ճանապարհեմ, հասկացա՞ր։ 3000 դրամ տալիս ես, 10 փող եմ պարտք, լավ, բերնից չունեմ փող։ Ինդիկատես էլ տեսար, չէ՞, չտինջեցար։ Ախ, ես ասում եմ, արի տանեմ քեզ, ինդիկատորի գործ դնենք, Պետերբուրգում ինդիկատորի գործ, քեզ էլ Էլցանցի, բա, դիրեկտոր եմ դնում։ Ինձի։ Քեզ, հա, հա։ Էլցանցի դիրեկտոր։ Էլցանցի դիրեկտոր։ Բայց դու ինչ խարտախ մարդ ես, գիտես։ Ես քու հետ բարդի չեմ քաղաքում։ Դու խարտախ մարդ ես։ Слава, Слава, всё в порядке, Слава, Слава, всё в порядке, он мой брат. Слава? Он мой брат. Слава ջան. Слава ջան. Я тоже рад. Мой брат. Я тоже рад. Ազատ եք։ Քաղաք ենք գնում։ Բարև ձեզ։ Ինձ այս ծաղիկը կտա՞ք։ Ռուբիկ ջան, ասում ես, խանութի աղջիկը լավն էր։ Լեպրա էր, չէ՞ մի լավն էր։ Ինչ ուներ, չուներ, դուրս էր գցել, գոնե մի բան էլ ունենար, էլի ջանդամ։ Ինչի, լավ էլ տնական, համեստ աղջիկ էր։ Դե ձեռքդ կտրես։ Դու։ Ես, բարև։ 3 տարին մեկ հանդիպել սիրահարված տղայի համար հաճախ չէ։ Դե գիտես, Ամերիկա էի գնացել սովորելու։ Իսկ զանգահարել։ Անկեղծ ասած, ինձ ժամանակ էր հարկավոր զգացմունքներս հասկանալու համար։ Ու հետո ծնողներս օգնեցին, որպեսզի գնամ Ամերիկա սովորելու։ Ու չէին ուզում, որ քո հետ ամուսնանայի։ Իսկ հիմա ուզում են։ Հիմա էլ հարցնող չկա։ Կարևորը ես եմ ու դու։ Փաստորեն եկել ես ձեռքս խնդրել։ Փաստորեն։ Լավ, ներս անցիր։ Էին հագնում, մենք էլ գրիչը գցում էինք, հետո կռանում էինք, որ վերցնենք, ու որ ոտքերից այսքան տեսնում էինք, ոնց էինք ուրախանում։ Սրանք էլ մտով չեն ուզում, յուբկաները մի քիչ էլ էին վերև բարձրացնում։ Մի մատ դեմը, մատուկես հետևը, թե տղամարդ ես արի դիմացի։ Իա։ Ինչ։ Պապ, ծանոթացեք։ Շատ հաճելի է։ Ռազմիկ։ Տիգրան, շատ հաճելի է։ Միշտ լավ տղա է։ Լավ տղա է, հա, նստի տղա ջան։ Իբր չնկատեցիր, հա։ Դե Ամերիկա գնացողն էլ էդ պիտի լինի։ Գնում են, գալիս են ու էլ ոչ էլ ճանաչում։ Արտավազդ Կարպովիչ։ Տիգրան, հաճելի է։ Հաճելի է, հաճելի է։ Արմեն, քեռին է։ Եղբայր Անդրանիկ։ Տղա ջան, նստեք։ Նստեք, նստեք։ Մենք մի քիչ զրուցենք, կվերադառնանք։ Գնա, բալես, գնա։ Տիգրան։ Հա։ Դու Կառլեն Սուրենիչի տղան չես։ Հա։ Բա ինձ չես հիշում։ Չէ։ 4 տարի առաջ Կառլենի հետ որ եկաք Լեննական։ Ես այն Լեննականցի Գրիշն եմ, չես հիշում։ Չեմ հիշում։ Կառլեն Սուրենիչի տղան ա, գիտես Սուրենիչի։ Հիմա ինձ պիտի պատմես իմ ընկերոջ մասին, հա։ Այսինքն ում ինչ եմ պատմում։ Տղա ջան, այս որ եկել ես մեր Անուշիկի ձեռը ուզես։ Ճիշտ եմ, չէ՞, հասկացա։ Հա։ Բա պապան, մաման։ Ճիշտն ասած, հենց նոր եմ եկել Ամերիկայից ու միանգամից եկա ստեղ։ Լավ է, Չլի գործը թախցնել են եկել եմ։ Փախցել են, փախցել են, փախցել են, ինչ է եղել։ Դե այ ոնց ասեմ, փախցել են։ Պակաս կավրեք, շատ է սիրով իրար հետ կավրեք, ինչ է։ Այ տղա, քիչ խոսա, ում փախցել են, մեր Անուշիկին։ Ինչ, Անուշիկին։ Էդով կուզե փախցնե, ըմպես մի հատ էլ դուգատամոր սաղ կյանքը կարոտի զամեկալու տակ մագո։ Ոչ, Ռուբիկ ջան, հանաք են անում, կատակ են անում։ Քերիդ մեջքին կանգնած ա։ Ախիլի, քերիդ մեջքին էլ մեր տակ կանգնա։ Դու ես այստեղ ես վաղը Ռուսաստաններում ես։ Այս գործը առանց կաշառքի չի։ Ասեմ քեզ, կաշառքով էլ ըլլիլ չի, բայց ընկերության հաշվին ելնող ա։ Տիկ, հիմա դրանք որ գան, ի՞նչ ա լինելու։ Ոնց ի՞նչ ա լինելու, ձեռքդ են ուզելու։ Էն ժամանակ չէին ուզում, էդ հիմա պիտի ուզեն։ Ուրեմն մի երկու ամիս առաջ մի աղջկա նկար էի ուղարկել։ Իրար հետ էինք սովորում ու գրել էի, որ ուզում ենք ամուսնանալ։ Խառնվել էին իրար, ամբողջ օրը զանգեր։ Ինչի էին խառնվել իրար։ Այդ աղջիկը սևամորթ ա։ Հա, սևամորթ։ Լուրջ սևամորթ ա։ Ու իրանց համար հիմա նշանակություն չունի։ Քոռ լինի, թոփալ լինի, շարժ լինի, միևնույն է, կարևորը հայ լինի։ Մի րոպե, այսինքն ես քոռ եմ, թոփալ եմ, շարժ եմ, հա։ Չէ, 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 դու ամենագեղեցիկն ես ու ամենալավը։ Փաստորեն սևամորթ, Տիգրան։ Չհասկացա, այդ խանդում ես։ Տիգրան, վերջացրա։ Вячеслав, сейчас вы увидите то, ради чего мы проделали столь долгий путь. Прошу вас. Слава! Вот где растет наша слава! Армен, дорогой, ну на абрикосовом дереве должны расти абрикосы. Слава ջան, Это тоже старый армянский обычай. Մարդուն էշի տեղ դնել։ Да. О, Валера, а ты что тут делаешь? Ախպեր ջան, во-первых, не Валера, а Վոլդեմար Փարպեցի։ А во-вторых, что делает нормальный мужчина в саду, если он выпил много жидкости? Правильно. Ищу дерево. А это означает լցրու? Да-да, լցրու, լցրու։ Լցրու։ Опять լցրու։ Я не хочу больше լցրու։ Հերիք ա, տեսիր իցանեք, եկեք ստե երեխեք, մելա։ Էդ Անուշիկինի Տիգրանին ասա գանստի։ Եկեք երեխեք։ Արի, բալեր։ Արի, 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 Անուշիկ ջան։ Արի, արի, նստեք, նստեք, նստեք։ Արի, երեխեք։ Նստեք։ Հիմա ծիծաղ։ Փակլավա։ Ժողովուրդ, ինչ եմ ասում։ Ծիծաղ։ Լսեք։ Էն ա մեր Թումանյանի Անուշն ու Սարոն այնքան իրար սազում չէին, ինչքան էս մեր ջահելները։ Եկեք։ Բաժակները երեք խմենք, էս մեր ջահելների կենացը։ Անուշիկ ջան, կենացը։ Անուշիկ ջան, կենացը։ Ռաջան, դու էլ ձեր Անուշիկին լավ ես նայել, հա։ Դու ինչ վատ տղա է, կարգին տղա է, ակնոցներ էլ չի դնում, ասում են լավ են նարդի է խաղում։ Կծածն էլ հաստատ դուժգաշ կերնի։ Կենացը, բալես։ Այսօր ամուսինը չի, վաղը ամուսինը տայ, բալես, պես նեղվում։ Հետո ինչ պակաս ամուսին, ա որ։ Արխային Տիկ ջան, ես ու Անդոն որ խառնվենք, սա լավ կլինի, 100%։ Ահո, արա Ռազմիկ, սրանք որ իրար հետ չունեին, սաղ նորմալ ընթանում էր։ Էս որ լավացան իրար հետ, հաստատ հերերս անետ են։ Դու էլ չմտածես, ես մի հատ Վալերին կանչեմ, սրանց Վոլդեմարանի նոր կիմանա։ Ռազմիկ, Պետոն վատ հարևան է, ինչ եղավ։ Տուալետում նստած ուտում ա։ Վոլդեմոր, Վալերիկը զուգարանում զրթել ա։ Ասում եմ, երևի վատացել, ասում, շպրեց այդ ամոթը, սա բանի տեղ չի դնում։ Գնամ էլի, այդ արուգո, այո, սպայ չուտես։ Շեդևր։ Պարզապես շեդևր։ Ինչպիսի սիմվոլիզմ։ Շեդևր։ Շեդևր։ Խաշի ծիրանենի շեդևր։ Խաշի ծիրանենի շեդևր։ Վալեր։ Վոլդեմար։ Վալեր ջան, ո՞նց ես։ Ինչի՞, լավ եմ։ Գամ սրսկեմ, այ տղա։ Ուզում եմ մեռնես։ Վայ գլող, կեղտոտ։ Վալեր, Վալեր ջան, ես էլ եմ ուզում։ Ուզում ես, գնա ձեր տունը արա։ Չէ, ես էլ եմ ուզում, որ Ռոզան մեռնի։ Բայց հլը դրան նայ, այ տղա, ես որ մեռնեմ, մի օր ավելի չես ապրի, մունդրիկ։ Դու հլը մեռի։ Սոս հալա, Ռոբո, սոս։ Да. Յա, Կարպիս ջան, էս խերը լի։ Յա, էդ առանց ինձ ուտում խմում եք, հա։ Էլի ալկոհոլիկ ընկերդ գտավ քեզ, ոնց եմ զզվում դրանից, ոնց կլինի մի կիրակի տանն ա մնացել։ Ինչ։ Հա, չէ, կներես, Արտո ջան, չէ, չեմ կարող։ Ես իմ խաշն արդեն կերել եմ, ախպեր ջան, համ էլ հոգնած եմ, հազիվ եկել եմ տուն, մնա հետո, անուշ արեք։ Հա։ Հա։ Հա, քեզ ա ուզում։ Ինձ։ Հա։ Ալո։ Սիլվա ջան, Բարև։ Արտոնա, հա, ո՞նց եք։ Լավ եք, լավ ա, լավ ա։ Սիլվա ջան, Տիգրանին կարոտած կլնես, չէ՞, երևի։ Հա, դե բա չես ուզում տենաս։ Ստե հեսա կողքս նստած ա։ Կառլենին զգուշ ասա, ինֆարկտ կարող ա ստանա։ Հա, հենց հիմա Կառլենին վեր եք քալում ու գալիս եք։ Չէ, նորմալ պրիլիչնի տուն, սանիկներից տունն ա, խոմ ուրիշ տեղ չեմ կանչի։ Հա, հա, հա։ Դե ղրկում եմ, Գառնիկին ղրկում եմ, շուտ ու շտապ եկեք։ Սպասում ենք։ Եղավ։ Եղավ։ Կառլեն, պատրաստվիր, տեղ են գնում։ 5 րոպե քեզ ժամանակ։ 5 րոպե։ Ժամանակը գնաց։ Էլ ի չասես։ Էսա կգա։ Տիգրան ջան, ինձ 100 դոլար փող ես տալի՞։ 100 դոլար տաս, ես վաղը չեմ, ես որ կտամ։ Պրոբլեմ չկա, հիմա է, բայց Հենց է պետք։ Հենց հիմա տաս, ես վաղը չեմ։ 100 դոլար փող։ Ռուս հյուր ունեմ։ Հետը գործներ կա, էլի բիզնեսմեն ա, լավ, մի հատ տեղավորելու բանի հարց կա, 100 դոլար ես տալի փող։ Հա։ Արմեն, սպանեմ քեզ, Արմեն։ Ռազ ինչ եղավ, Ռազ։ Կտաս բալես։ Կտաս։ Հետը անվերադարձ ա, մի։ Դե լավ, Ռազ, լավ, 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 հետո կտաս։ Դու ես խնդում, արա։ Դու ասում ես թող, արա, չերտարա։ Հələ մի հրակ է ձեզ։ Ես մի հատ գնամ տրամ սնարի բարա գալիս եմ։ Դու նստի Այվանա ջան, ես կվարձեմ։ Ես տան փոքրը ես եմ։ Արի, էլը կողքս նստի դու։ Տիգրան, մի քիչ շենքում նստի, էլը վախտը չէ, էլի քիչ նստեք իրար կողք, նստի էլը։ Պապլանը։ Հավաքի, նրան ասա հավաք, հերիք ա։ Ռոբո! Հարացում ես, նստած հարացում ես, հերիք ա հավաքի։ Վայ, Կառլեն ջան, եկա։ Բարև, Համեցեք, նստեք։ Բարև, Սիլվա ջան, անցեք։ Անցեք նստեք։ Համեցեք, համեցեք։ Համեցեք։ Անցեք, համեցեք։ Բարև, Տիգրան ջան։ Նստեք, նստեք հələ, նստեք։ Նստեք։ Նստեք հələ։ Ռազ ջան, Կառլենն ա, Շատ ուրախ եմ, Կառլեն ջան, Ռազմիկը իմ լավ ընկերն ա, Այո։ տան տերն ա։ Լավ արիք որ եկաք։ Ապրեք։ Այ տեսնում եք ոնց ա ստացվում։ Երեխա ես պահում, մեծացնում, Ամերիկայից գալիս ա, քեզ զգի բանի տեղ էլ չի դնում։ Տիգրան, ես քո հերն եմ, անիծել, Տիգրան։ Լավ, այ տղա, լավ, մերդ հեչ, ես քո մեղքը չեմ գալիս։ Ոնց է մերը հեչ։ Դե լավ, ես հեչ, մերդ մեղքդ չի գալիս։ Կառլեն, հենց այստեղ պիտի հաշիվ մաքրես երեխայի հետ։ Լավ, Հələ այդ երեխայի բոյին նայ։ Լավ, լավ, Կառլեն ջան, Կառլեն ջան, Սիլվա ջան։ Ինչ եղել, եղել ա։ Էս ասա, սիրուն, ճիշտ, տեղը տեղին կա։ Այ ախպեր ջան, մենք քանի տարի ենք իրար ճանաչում։ Կառլեն ջան։ Մոռացել ես։ Հա, ջահելությունդ մոռացել ես, այ ախպեր ջան։ Խիստ էս բաներ են կարի այդ։ Կառլեն ջան, ախր այն ժամանակ ուրիշ էր, մենք գիտեինք ինչ ենք անում, ուր ենք գնում։ Դուք գիտեիք, հա։ Դու սուս արա։ Արա ճիշտ է ասում, ուրիշ բանի մասին եմ խոսում։ Դուք գիտեիք, հա։ Ռազմիկ ջան, Ռոբո ջան, հələ մի րոպե։ Կառլեն ջան, ամեն ինչ ճիշտ է։ Նորմալ մարդկանց մոտ էս իրավիճակը կոչվում է սեր։ Ծանր հիվանդություն է, համաձայն եմ, բայց բուժվող է։ Լավ, մի րոպե, էս հիմա ինչ ա ստացվում, մենք սենց բոշի պես եկել ենք դարդակ ձեռով աղջիկ ուզելու։ Տիգրան, ես քո հերն եմ անիծել, էլ խաղ ունեիր գլխիս խաղալու։ Կառլեն ջան, բայց սիմպատիչնի տղեն միսինի միրգ էլ չարժի, որ ասես դարդակ ձեռով։ Կամ Սուրեն, ինչ, ով չգիտի քո առատաձեռնության մասին։ Այ Արմեն, Արմեն, էս ինչ օրի ես ընկել, էս ինչ հալ է, ես այդ հերիք չեղավ Ռուսաստաններում քաշ ես գալիս, էն դուրս ընկած շան օրի ես ընկել, լսի, հերիք եղավ, արի մի հատ ամուսնացի կարգին կյանք վայելի, ուրիշներից ինչով ես պակաս։ Ճիշտ ես ասում, լավ, ճիշտ ես ասում։ Գործ ունեմ հիմա, այդ բիզնեսմենն են հետս բերել, տեսար, էնա Ռուսաստանից եկել է Սլավիկը։ Այս էս տղա։ Հենց բիզնեսս ավարտեմ, պրծնեմ, միանգամից սա ամուսնանում։ Ինչ բիզնես, տեսի, արի ամուսնացի, էն վիոլը կարգին աղջիկ է, ամեն ինչը տեղը տեղին, դու գիտես։ Բայց հոպ, հոպ, ստե հոպ։ Մեր լավ, ցավը տամ, լավ, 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 լավ։ Նայ խոսք եմ տալիս, հա։ Բայց հիմա չեմ կարող։ Հիմա նայ, ռուսին բերել եմ, պիտի տեղավորեմ։ 20,000 դրամ թե ունես, դու վաղը չէ մյուս օր կտամ։ 20,000 դրամ։ Ես երդվում եմ քեզ, ես հիմա նույնիսկ 50 կոպեկ չունեմ։ Սպասի գնամ տեսնեմ Ռազմիկը ինչ կա։ Պետք չի Ռազմիկ, Ռազմիկին ասե, ինչ Ռազմիկին։ Սեղանի մոտ նստած, հա։ Ասում է 40 դոլար զետ պիտի տաս։ 10 անգամ ասեց, 40 դոլար, 40, զարմացիր, կտամ էլի։ Լավ, գնա հիմա, էր այդ մի քիչ զրույց արա, տեսնենք ինչ ենք անում։ Մեկ գնամ, ցավը տամ, գնամ, թե չէ, քավորը։ Ախպերս է, Անդրանիկը, ծանոթացի։ Որ եղբայրն եմ։ Էս իմ լավ հարևանն է, Ռուբո։ Չլավեք Սվետը, Ռուբո։ Այ, տես, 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 հանել ձակս։ Էս Ես գնամ ասեմ, էսա մի հատ տաքացնեն ամեն ինչ հետ բերենք։ Արմեն, հանել ձակս։ Էս մեր Ռոզն ա, մեր Ռուբոյի կինն ա, մեր բոլորի սրսկողն ա։ Վիոլետա։ Վիոլետան էլ մեր Մելանի, Մելանը ուր ա։ Հա, հագնվում ա, հեսա կգա։ Կնոջս ընկերուհին ա, հագնվում ա, հեսա կգա Մելանը։ Է, Գրիշին ճանաչում ես։ Արդեն գիտեք։ Այ քո տունը շինի, Գրիշին ով չի ճանաչում, էնա Արարատից մինչև Ղարաբաղ սաղի համար զեմ է։ Մինա լորեցի կարաչիլի։ Սպիտակի պերևալիցը դենա, պրիզդա չեն գալիս։ Այդ լորեցին պտի դիրք ունենա, է, որ այդ լորեցուն ուզենան նմանվեն։ Կարլեն ջան, ախպեր ջան, ուրեմն, տունը, լույս, գազ, ջուր, սանուզել, կաֆել, մետլախ, աբրիս, տրուբա, մրուբա, պրոբլեմ չունիս։ Այ տղա, հələ մի հատ քո տունը սարքի, հետո ուրիշների խորհուրդ տուր։ Չէ, ես կսորից հետո вообще չունիս։ Դուս, դուս արա, բերեմ։ Ռոս։ Ապրես։ Լավ, հարևանս, արտական, է ձեռդ գեղը։ Ռուբո ջան, զգույշ է, տունս է տալու հələ։ Շատ, շատ, շատ հաճելի է, շատ ուրախ եմ, դե էս էլ մենք ենք, ես, կինս Սիլվան, մեր տղան Տիգրանը, Ռազմիկ ջան, փաստորեն մեր երեխեքը մեզ շատ լուրջ խնդրի առաջ են դրել։ Ու մենք պատվով պիտի դուրս գանք այդ խնդրի տակից։ 3 տարի առաջ Տիգրանս եկավ, ասաց, որ սիրում է մի աղջկա Անուշ անունով, որ Անուշն էլ իրան ա սիրում ու իրանք որոշել են ամուսնանալ։ Ես Սիլվայիս հետ որոշեցի, որ երեխեքը դեռ ջահել են, դեռ չեն հասկանում ինչ են ուզում անել։ Որոշեցինք երեխուն ուղարկել Ամերիկա, ասինք թող հեռվում ըլի։ Գուցե մոռանա։ Ծնողները այդպես են, չէ՞, միշտ մոռանում են, որ իրանք էլ են ջահել եղել, իրանք էլ են սիրել։ Բայց պարզվում ա, որ այս անառակ աշխարհում դեռ մարդիկ իրենց ներսում պահում են մի մաքուր զգացմունք, որ կոչվում է սեր։ Ու ես այսօր հպարտ եմ իմ տղայով, որ 3 տարի շարունակ իմ տղան չի մոռացել, այդ զգացմունքը ջերմորեն պահել ա իր սրտում ու այսօր ես ներողություն եմ խնդրում նրանից։ Հա, ես ներողություն եմ խնդրում իմ Տիգրանից, որ ես 3 տարի նրա երջանկությունը հետաձգել եմ։ Բայց պիտի ասեմ, որ այդ 3 տարվա մեղքը այս սրանն ա։ Մերը։ Ու հիմա թող Տիգրանս ասի, ինչ որ ինքը որոշել ա, մանավանդ որ ճիշտ որոշումներ ա կայացնում։ Ասա, Տիգրան ջան։ Ասա։ Տիգրան, ասա։ Պապ ջան, ես ուզում եմ, որ Անուշի ծնողների հետ խոսեք։ Այսինքն Անուշի ձեռքը խնդրենք։ Հա։ Այնքան ես ասում եի, չէ, որ տղետ նեգրի հետ ամուսնացող չի։ Ռազմիկ ջան, ախպեր ջան, դե արդեն պարզ ա ձեզ համար, ու եթե համաձայն եք, ասեք, հա, որ նստենք, ուրախանանք, խմենք, հաց ուտենք, իսկ եթե չէ, էլի ասեք, որովհետև միևնույն ա, ձեր Անուշին մենք տանելու ենք։ Տիգրանս այդենց ա որոշել։ Տեսնես, Անուշը ինձ էլ հետը կտանի։ Կարեն ջան, տեսակ անհարմար եմ զգում։ Ես ընդհանրապես տենց մարդ չեմ, ես շատ ուրախ, ինչ ասես, շատ լուրջ բան եք ասում։ Հո ես ամեն օր աղջիկ չեմ պսակում, որ իմանամ ինչ ասեմ։ Հո այդքան հեշտ չի։ Հետո Կառլեն ջան, ես ով եմ, որ այս հարցում կամ իմ մելանը ով ա, որ քան դժվար բան եք ասում։ Գիտես, Կառլեն ջան, դու ով ես կամ ներողություն, քույրիկ ջան, մենք ով ենք, որ այս հարցը լուծենք, այս հարցը իրենք պիտի լուծեն։ Բալես, դու համաձայն ես, որ եղավ, բալես։ Բայց մի բանն էլ լավ իմացի, որ դու այս տուն հետ դարձի ճանապարհ չունես, աղջիկ ջան։ Դե լավ, լավ, այդքան մի հուզվի, Ռազմիկ ջան, հաստատ իմացի, որ ինքը լավ տուն ա գալիս ու Միանշանակ։ Սիլվա, այն մորս նվիրած մատանին ձեռքիդ, հա։ Հա։ Դե որ հա, տես ինչ ես անում։ Ռազ, մի հատ լավ բան կա այս ամեն ինչի մեջ։ Երկու լավ բան կա։ Ձեռը դիր գլխիս։ Մեկը, որ լավ ընտանիք ա գնում աղջիկդ, իմ աղջիկը, ինչ տարբերություն, սանս ա, սանիկս ա։ Երկրորդն էլ, որ իզուր չենք հավաքվել այս տանը։ Ամեն տարի էս օրը 20 տարի շարունակ։ Հələ մի րոպե, Արտո ջան։ Արտո ջան, էդ ինչ էիր ասում, տղես մի աման սինի չարժի։ Հիմա սենց բոլորդ հավաքվում եք ու գնում ենք մեր տուն քեֆը շարունակելու։ Դե, գնացի։ Դե գնացի։ Слава, вставай! Вставай, на самолёт опоздаешь. Давай, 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 давай. Ну, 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 как ты? Какой самолёт? Самолёт, Ереван, Москва, тебе домой лететь пора. Я дома. Какой дома? У тебя рейс на самолёт, Ереван, Москва. Ты что? Что? Я понял. Знаешь что? Ты мне лицо зажал. Весной бывают абрикосы. Ну, бывает, бывает, ты мне лицо зажал. Осенью бывает виноград. Виноград бывает, ты мне лицо зажал. А зимой у вас что бывает? Самолёты, Ереван, Москва, самолёты. У нас только... А случайно ананасы не растут? Какие ананасы? Блин, что тут ананасы? Значит, ждём весны и кушаем хаш. Слава, ты мне лицо зажал. Ух, Կոնցեպցիա։ Բարի։ Գոնե դու բաշարեիր մի կտոր միս տայիր։ Հմի որ գողեր գան, ես էլ բռնեմ ու բան չանեմ, դու էլ ստեղ հարբած նստած, լավ կլինի։ Չնայած առանձնապես մի բան էլ չեմ կարող անեմ, բայց համենայն դեպս։ Է, էսօրն էլ անցավ, բան չհասկացա։ Ով ում հետ ամուսնացավ, ով ումից բաժանվեց։ Դու ինչի ստեղ մնացիր։ Կամ նա ինչ ինտեղ գնաց մնաց։ Բայց մի բան հաստատ հասկացա։ Մեր օրն էլ օր չի, շան օր ա։ Ու հեչ էլ տոն օր չի։ Այ, քեզ, քեզ։ Քեզ կպատմեմ երազս։ Ուրեմն Սարյան, Բաշինջաղյան, Խնջյան ու ես գնացինք Գառնու տաճար։ Ար։ Ափսոս, ափսոս, որ աշնանը ծիրան չի աճում։ Չնայած կգա այն աշունը, երբ ծիրան կաճի։ Բարի լույս։